Իմանունն է հերուստ է շոու։ Իմանունն է հերուստ է շոու, նշանտի եթերում։ Ես է Եզրափակիչ Փուլ և երկրորդ ութնյակ։ Քեզանով ապրում եմ ես։ Զուզանա, Զուզանա, մոնամո։ Նրանցից միայն երկուսը կշարունակեն մրցույթը։ Was not to become what I became with this level of fame. He was a skinny boy, sexy Latin boy. He wasn't good and not for her. Մրցույթ սահմանված կանոններով. Կանոններ, որ սկսվում են նմանակելու տաղանդով. Իմանունն է հերուստ է շոու։ Հետևեք Կիսաեզրափակիչ Փուլի երկրորդ ութնյակի ելույթին կիրակի ժամը 21-ին շնթի եթերում։